Mislim, ta pesem se tu čemu nece mango svorta medice. Nzi, hena milo je nam cest tabik, uvijem, ne, či u nece heš pa. Hedu, spadu raz misk spas, viske naci šažman, ali če ljubom. Vidzi, hpajna sa zada mardi keš. Esel me dati cijel, eselim par da goreš tam, meli. İndisin çoğu sabah gani hıffa. Fizuli. Alakam beni ki oğlum. Ger olacağız diye bir tosun. Allah derek var ya. Kız balı yazmış ama ne kısın. Nuris ver kes tatsa. Mesul haşmandan barca eli. Hedi öyle gattın. Sıkızbım çey oluyor. Uzay amusuna ne var orada. Hoştun o ne, hoşpan o ne, hoşsan o ne, o ne. Kendisi bu patlas kızga eli şat kork tavaran ziyiz. Amen içe. Hedo bas bu uğraş etiyor sen kentani kepet kazma lili. Ben kentani apet sen tarbeş veririm. Sponsor ken çoğa gam çeyelim. Mi kanıyor mecanu titunan, mi kanıyor mecanu. Artın zezu çeyelim kanka. Mili martken zartın mi kamin çink. Hele bir avel avet du seyelim. Menan kanstasın martken zezu sen. Oyun ages martik. İnan stumi çesik. İnan kez varçaf kümenan. Իրանք էլ պայմաններ չունեն, խեր մարդիկ են էլի, բայց դե մեր վիճակը գնելով ասենք իրամուսին էլ Արցախ եղա էլի։ Մեր գորում ստեղ, հիմա մեր գոր հետո չինեմ որտեղ կհայտնվենք, մենք կոնկրետ չինենք այդ ու պետք է ստանանք, որտեղ պետք է մնանք։ Իմ իրա վիճակը ասեմ, այնպես է իմ պատմությունս, խառնաշփոթ իրա վիճակը, ես չեմ էլ հասկնա։ Երկրորդ կարգի թոշակառու հաշմանդամ թոշակառու եմ եղա էլի, ազատամարտի վետերան։ Հետո իջի ծերեցին երրորդ կարգ։ Հետո ընդառապես հանեցին։ Երիգամից մեկը չկա։ Հանած։ Մեկը ընդհանրապես երիգամի ֆունկցիա գոյություն չունի։ Եվ երկրորդս էլ 4 ստադիայի հիդրոնեֆրոս է, էլի։ Ես բայց օրենքը ես օրենքը ես երկրում որ պետք է քսենք չի հետաքրքրել իրանց։ Բանա, ես կա այդ թոշակի այդ կարկի քարտիկը չունես դու։ Ուրեմն դու հաշմանդամ չես համարվում։ Всё, դու ոչ մի բան քեզ չեն օգնի։ Ոչ մի բան։ Մեռնես էլ ոչ մի բան։ Ուզեն տանիքը կորձանվի, ուզե երգերի երեսից չնջվես, քեզ ոչ մեկը չի օգնի։ Դի կարևոր չէ, դու ազատամարտիկ ես, դու հաշմանդամ ես եղել, այդ մարտիկ դեր կդրել են։ Եթե ես ուղղակի դեմ բանը հասկանամ, եթե երիգամի ֆունկցիա գոյություն չունի մարտի օրգանիզմի մեջ, մարտը մե երիգամով ունի 4 ստադիայի հիդրոնեվրոզով։ Ես մազի վրա կախված մարտ եմ ընդհանրապես։ Ոնց կարելի հաշմանդամ չեմ։ Դե եթե հաշմանդամ չեմ, ուրեմն ես քանտրեմ գուղակի։ Դե թող ինձ հնարավորություն տան, ես այստամ կադրավոր ծառայության ասնեմ։ Ես ես ռազմական գործի մեջ հեճոր չենի, մեկ քիչ գոնե փորձ ունեմ, էլի։ Ահագին ունեմ։ Համ երկիրս կպաշտպանեմ, համ տունս կպաշտպանեմ։ Ես ուրիշ բան չեմ ուզում այս պետությունից։ Եթե հաշմանդամ եմ, թող իմ կարգը տան։ Ես ուրիշ բան չեմ ուզում էլի։ Հաշմանդամ չեմ, թող թույլ տան, ես դամ ծառայեմ, էլի երկրից ծառայեմ, սաղ կյանքս, մինչև մեռնելս ծառայեմ երկրից։ Ես իրոք կափսոսամ, որ արդեն ասենք երկրորդ բալիկ անգամ պետք ունենամ։ Շատ կափսոսամ։ Թե ես վիճակից ինչ եք պետք դուսկամ, ես ես երեխեքի ինչ պտենեմ, դուք ես արդեն աստունը հայտնի մենակ ես չինեմ։ Մեդալներս պահում եմ կնոջս սունքի գերբանը։ Մարդիկ պետք է օրինակ սոնք, դրոշի վրա խփած են, բայց թե ես պահում եմ սունքի մեջ։ Երեխս խաղում եմ մեկի համար։ Քո մեդալներ դա, չէ՞։ Ես զբաղվում եմ անասնապահությամբ, գնում եմ ասենք անասնագոմեր, շատ վաղ էր կար, մենք անասնագոմերում ենք քնում ընտանիքով։ Տեղ չկա, խնդրում ենք անասնագոմի տիրոջը, մեկ կողմը անասուններն են կալված, մեկ կողմը մենք երեխուն անգամ անա մսուրքի մեջ է սալամների վրա ենք շատ վախտեր ամիսներով ապրել ենք այդպես էլի անգամ սկսեն հատ չերո մենք ուտենք բայց դե ասենք միտարապես ոչ մեկին չեմ գնաց բողոքեր ինչիսպես շատ եմ դիմել շատ տարբեր տեղեր օրինակ ասենք այսօր օրինակ մարզբեդարան ես դիմել եմ տնակ եմ խնդրել թեգուս ժամանակավոր մի անպզդի փոքր տնակ եմ տան մետեղ եմ դնեմ ասենք դինամ որ դի կերիշե ես կերիշի տանու իմ երեխը սառնա մանիկին ու անձրևին չի գրա էլի, ասենք դուսը չմնա հանգարցի երեխես։ Անու էս մարդիկ ասենք խոսքի վարձով կաբրին։ Բոլոր էս մարդկանց էլ եկան էստենից հանեցին, հիմա մենք էլ դուս պիտի գանք։ Չէ, էս մարդիկը հա, կերտան իրանց հարազատների, իրանց հերիների դա։ Ես ընդառապես արդեն, բայց մյուս ցանոթի տունը խնդրվինք ու ասենք սիրուն չէ դիք, ուղղակի հետ սիրուն բան չէ դիք։
խոստավեցին թե հա կուտանք դոմիկն ինչ է օրինակ Գյումրիում հազարավոր դոմիկներ են հանում այսօր բանը այդ դոմիկների մեջ ապրողներին տներով տուն են տալիս չէ՞ ասենք երկրաշարժից բան ասենք եթե Գյումրեցի ժողովրդից ես ինչով եմ լավ ինքը 20 տարուց ավելի կաբրի տնագի մեջ ես է կերամ ապրում ես շատ բան չեմ ուզե միան փոքրիկ հավաբուն է անի թեկուս գիտենամ որ բայց դիլ իմ ինս է ես ոչ հարստություն գուզեմ ոչ էլ չդեմ ինչ ուսնենք ուղակի խնդրեմ էլի հիվանդանոցի հարցով օգնեմ էլի ես հաշմանդամ կինես հաշմանդամ մեր գուսես շատ ծանր վիճակի մեջ եմ այնպես ժամանակներ կկար անգամ դեղը իրար ձեռից փախցնենք կո խմենք չմեռնենք հանգարծ ու մեր երեխան որ չմնա